Բարի օր, Ամեկ Պլյուսի եթերում քո աչքերով հավելվածն է։ Այս անգամ քո աչքերով Edge-ը մեր քաղաքացիները ներկել են Երրագույն, եւ դա իզուր չէ։ Նախորդ շաբաթ մենք տոնում էինք մեր անկախ հանրապետության 20-ամյակը։ Հետևաբար լուսանկարների մեծամասնությունը հենց այդ թեմայով են։ Այնպես որ առանց ժամանակ զգելու դիտենք մեր քաղաքացիների աչքերով ֆիքսած կադրերը։ Անկախության թեմայով ֆոտոշարքը բացենք Կարապետ Ավետիսյանի լուսանկարներով, իսկ ամեն ինչ սկսվեց անկախության հռչակագրից։ Բացառիկ կադր, ահա այն։ Թե ինչպես է Կարապետը ֆիքսել այս կադրը, չգիտենք, բայց Հեղինակն ասում է, որ սա բնօրինակն է։ Ապա Կարապետը մեզ է ներկայացնում Հայաստանի Հանրապետության առաջին վարչապետ Վազգեն Մանուկյանին։ Եվ թե ինչպես է առաջին նախագահը շնորհում առաջին անձնագիրը ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջինին, իսկապես հետաքրքիր տեղեկատվություն ու կադրեր, Կարապետ։ Այս ամենից հետո բնականաբար մեր մասնակիցը չէր կարող տանը մնալ ու գնում է տոնելու անկախության օրը նոր Նորքի առաջին զանգվածում ու ֆիքսում այս տոնական ու կարևորը կանաչապատ գնացքը, ապա որոշում է միանալ տոնին արդեն քաղաքի կենտրոնում ու թերևս երթուղային նստելիս էլ նկատում է այս գրվածքը, որից կարելի է ենթադրել, որ վարորդին ուղևորները կարգին զզվեցրել են։ Ապա հեղինակը հայտնվում է մետրոյում և կադրեր անմիջապես դեպքի վայրից, ահա թե ինչ էր կատարվում սեպտեմբերի 21-ին մեր մետրոներում։ Այսպես զբոսնելով մեր ակտիվ հեղինակը հասնում է մինչև հեռուստաաշտարակ ու կրկին չի մոռանում լուսանկարել այն ու տեղադրել մեր Edge-ում։ Հեռուստաաշտարակն այսուհետ կծածանի մեր Երրագույնը, գրում է Կարապետը։ Տոնական թեման շարունակում է Մերին իր լուսանկարներով, որոնք անվանել է «Ծնունդը շնորհավոր անկախ Հայաստան»։ Անկախ Հայաստան, անկախ հայեր, ահա նրանցից մեկը, որը բացի անկախ լինելուց զգացվում է, որ նաև շատ լուրջ է։ Դա լավ է, ասում են, մանավանդ տղաների համար։ Սև ու սպիտակ լուսանկարներից Մերին միանգամից անցում է կատարում Երրագույն դրոշի անկանոն խաղին։ Իսկ ահա այս փոքրիկը իր խաղը թողել է ու եկել մասնակցելու տոնակատարությանը, Մերին էլ առիթը բաչի թողել ու լուսանկարել է նրան։ Համլետն է մեզ ներկայացնում մեկ կադր զորահանդեսից։ Անկախության թեման Աննայի լուսանկարներում այսպիսին էր. «Անկախ երկիր, անկրկնելի գույներով», ինչպես նշում է հեղինակը։ Նույն հեղինակը ձեր ուշադրությանն է ներկայացնում նաև լուսանկարներ, որոնք պատկերում են հին Երևանը։ Հեղինակը թերևս փորձել է ստանալ այդ ժամանակահատվածին բնորոշ մթնոլորտ։ Հաբետն էլ իր հերթին որոշել է հետ չմնալ տոնական շքերթից ու լուսանկարել։ Լուսանկարները թերևս բջայինով են արված, բայց ինչպես գիտեք, մեր Edge-ում կարող եք ներբեռնել ամենատարբեր խցիկներով արված պատկերներ։ Փակելով այս թեման, թերթենք մի քիչ էլ կենցաղային լուսանկարներ։ Աննայի այս լուսանկարի հերոսը իր համար թերևս հարմար տեղ է գտել, սակայն հեղինակն այս լուսանկարով ահազանգում է, վերնագրելով այն հենց այսպես էլ ապրում ենք։ Այո, ոմանք այսպես են ապրում, ոմանք էլ այսպես, օլիգարխ շնիկն իր թիկնապահներով, հեղինակն այդպես է անվանել այս լուսանկարը։ Աննան մեզ է ներկայացնում նաև այս բնապատկերը, որն անվանել է «Բնության հրաշք»։ Ոչ պակաս հրաշալի տեսք ունի Արարատ լեռը, Արո անունով մասնակցի լուսանկարում։ Արոն մեզ է ներկայացնում նաև մեկ այլ հրաշալի լուսանկար, մի ամբողջ Ծաղկաստան։ Լուսանկարը անվերնագիր է, պարզապես դիտեք։ Եվ Արոյի «Քեֆի վայր» լուսանկարով էլ եզրափակենք ֆոտոպատմությունը, չնայած հետաքրքիր կլիներ այնուամենայնիվ իմանալ, թե կոնկրետ ինչ տեսակ «Քեֆի վայր» է տանում այդ սլաքը։ Այժմ հերթը տեսանյութերինն է, Համլետը նկարահանել է հատված զորահանդեսից Ալեք Մանուկյան փողոցում։ Դիտենք։ Զավեշտալի տեսանյութ Վարդանի կողմից, Հրազդանի ոստիկանության բաժնում ազատ զբոսնում են կովերը։ Խոսք գնաց կենթանիներից, ահա տեսարան կատուների թեժ մենամարտից, հեղինակը Աննան է։ Տեսանյութերն ավարտենք Վովայի տեսանյութով, ով ինչպես միշտ հայտնվում է ամենաթեժ իրադարձությունների կենտրոնում, որոնք ցավոք ոչ միշտ են ուրախալի, ավտովթար, բարեբախտաբար զոհեր չկան։ Ավարտվեց այսօրվա քո աչքերով հավելվածը, հիշեցնենք, որ ներբեռնելով լուսանկար կամ տեսանյութ դուք դառնում եք նաև ամենամսյա մրցույթի մասնակից։ Մինչև սեպտեմբեր ամսվա մրցույթի ամփոփմանը դեռ ժամանակ կա, այնպես որ շտապեք։